Հեռուստատաղավարում ինձ է այս պահին միացել եղանակի տեսության մեկնաբան Արմինե Գասպարյանը։ Արմինե, բարի երեկո։ Բարի երեկո։ Նախ խորին ցավակցությունս մեզ բոլորիս մեծ կորստի համար։ Կյանքից հեռացավ մեծանուն երգիչ, երգահան, հասարակական գործիչ և պարզապես ինքը՝ Շառլ Ազնավուրը։ Շատ ցավոտը և տխուր նրան հրաժեշտ տալը, սակայն այնքան մեծ է նրա դերը հայ ժողովրդի կյանքում և երգարվեստում, որ վստահ եմ, նա կլինի միշտ մեզ հետ։ Այժմ եղանակային կանխատեսումների մասին։ Մետարածը շրջանի, հատկապես հյուսիսային շրջանը կհայտնվի անպամածության գոտում, այս հատվածի բոլոր շրջաներում սպասվում է անձրևային եղանակ, ջերմային ֆոնում առաջիկա օրը փոփոխություններ չեն կանխատեսվում, կպահպանվի արդեն ձևավորված ջերմային ֆոնը։ Այժմ ջերմաստիճանների մասին։ Շիրակում, Արագածոտնի լեռներում, Կոտայքում և Գեղարքունիքում գիշերային ժամերին սպասվում է 4 ցերեկը մինչև 25 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 14 ցերեկը մինչև 27 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում, Վայոցձորի նախալեռնային շրջաներում գիշերային ժամերին նվազագույն օդի ջերմաստիճանը կգրանցվի 13, ցերեկային ժամերին առավելագույնը 29 աստիճան տաքություն։ Լորվամարզում անձրևային եղանակ կլինի առաջիկա օրվա ընթացքում գիշերը սպասվում է 4 ցերեկը մինչև 23 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 10 ցերեկը մինչև 25 աստիճան տաքություն։ Տեղափոխվում է Սյունիքի նախալեռներ, այստեղ գիշերային ժամերին սպասվում է 6 ցերեկը 14 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը 12 ցերեկը մինչև 30 աստիճան տաքություն։ Արցախում եղանակը հիմնականում կայուլի կլինի, գիշերային ժամերին սպասվում է 11 ցերեկը մինչև 25 աստիճան տաքություն։ Տեղափոխվենք Ջավախ, այստեղ անպամած եղանակը դեռևս կպահպանվի, ջերմաստիճանն առայժմ էապես չի փոխվի, գիշերը սպասվում է 2 ցերեկը մինչև 13 աստիճան տաքություն։ Երևանի առանձին հատված երեկոյան ժամերին հնարավոր է թույլ անձրև, գիշերը սպասվում է 16, ցերեկը մինչև 29 աստիճան տաքություն։ Եղանակի մասին առայժմ այսքանը։